Ողջունելս բոլորին։ Ուզում եմ խոսեմ մեր տղեկի մասին, ովքեր զինվորական շորերով փակում էին ճանապարհը օտնովակայանի եւ չէին ուզում, որ ադրբեջանցիները մտնեն մեր երկիր։ Սա ոնց որ երկրորդ դեպքն է։ Նախ ուզում եմ ասեմ, որ ես երևի առաջին մարդն եմ եղել, ով հրապարակայնորեն պայքարել եմ թուրքականի դեմ եւ հաջողության ենք մենք հասել եւ թուրքականը արգել վելա Հայաստան ներմուծել։ Ինչ եմ ես ուզում ասեմ։ Նայեք, չկա գրեթե մի մարդ, ով որ չի համարում, ով որ չի գտնում, որ թուրքերը մեր թշնամիներն են, ադրբեջանցիները, թուրքերը մեր թշնամիներն են։ Եվ ինչ եք դուք առաջարկում, հա, ինչ է ձեր առաջարկը, ոչնչացնենք իրենց։ Օկեյ, ոնց կա տարբերակ, ոնց մենք ոչնչացնենք ադրբեջանցիներին կամ թուրքերին։ Չկա, չէ, այս հրադարության մենք չենք կարող։ Այսինքն ինչ պետք է մենք անենք հիմա։ Պետք է իրանց հետ կրվենք, թե փորձենք հարաբերություններ հաստատել։ Ես ինձ հասկանում եմ, որ չենք կարող կրվենք, չենք կարող իրենց ոչնչացնել, ուրեմն պետք է փորձենք ինչ որ հարաբերություններ հաստատել։ Այն ինչ որ փորձում է իմ անի մեր կառավարությունը, հա։ Ինչքանով դա կստացվի, դա ուրիշ հարց է։ Ըստ ինձ դա ինչ որ ճիշտ բան են իրանք անում, փորձում են, բզբզում են, ինչ որ մի բան են անում։ Ինչ վերաբերվում է նրան, որ բացվել են չվերթներ, թուրքերը կգան կլցվեն, այդտեղ մեր վզերը կկտրեն, չգիտեմ էսի ինչ կանեն։ Նախ ես ուզում եմ հիշեցնեմ, որ թուրքերի համար մեր սահմանը միշտ բաց է եղել։ Ադրբեջանցիների չէ, թուրքերի համար մեր սահմանը միշտ բաց է եղել։ Ներս չի որ հիմա բացվեց։ Այդ չվերթները ուղղակի հեշտացնում են այդ ձևը, բայց այդ սահմանը միշտ բաց է եղել իրենց համար։ Ու եթե իրանք ուզենային, ստե գան, լցվեին, չգիտեմ ինչ անեին, նրանք շուտվանից եկած կլնեին ու կանեին իրանց գործը, հա, ուղղակի ուրիշ երկրներով գալով։ Այսինքն այդ չվերթի խնդիրն էլ խնդիր չի։ Իմ առաջարկը հետևյալն է։ Այսօրվա դրությամբ մենք ունենք մի փաստ, որ Հայաստանում վաճառվում են թուրքական ապրանքներ, հա։ Այդ դա է խայտառակությունը այսօրվա, որ մենք ունենք թուրքական խանութներ Հայաստանում, որտեղ վաճառվում է թուրքական ապրանք։ Այսինքն նրանք այստեղ վաճառում են իրանց զիբիլը մեր վրա ու մեր գումարները ուղում են Թուրքիա։ Եթե դուք իսկապես ուզում եք պայքարել թուրքականի դեմ, ես կմիանամ ձեզ, արեք միասին պայքարենք իրենց դեմ։ Գնանք պայքարենք այդ խանութների դեմ, որ այդ խանութները չաշխատեն Հայաստանում, որ ոչ մեկ չվաճառի այստեղ հայկական ապրանք։ Ինչ վերաբերվում է մեր կառավարության դիրքորոշմանը, հա, ինչու իրանք չեղարկեցին այդ ինբարգոն, ինչու են սահմանները բացել, ես դա նույնպես հասկանում եմ, որ նրանք քաղաքական ինչ որ փորձում են էլի հարաբերություններ հաստատեն Թուրքիայի հետ, հա, որ դա չլինի ոչ ճշնամական, եւ դրանից ելնելով բացել են։ Բայց դա չի նշանակում, որ մենք ներքին կարգով չենք կարող արգելել, խոչընդոտել, որտեղ ոչ մի թուրքական ապրանք չվաճառվի։ Ես չգիտեմ ոնց ձեզ հետ կապնվեմ, եթե դուք տեսնում եք այս տեսանյութը, խնդրում եմ կապնվեք ինձ հետ, մենք միասին պայքարենք թուրքականի դեմ, որտեղ ոչ մի թուրքական ապրանք չվաճառվի։ Շնորհակալ եմ։